տեխնոլոգիան, որը որ իշխանությունն է իր առում, կարծում եմ արդեն բոլորին պարզ է, այն եթե զուտ իրականացման առումով ենք ասում, իրականացման առումով անձամբ վարչապետը տետատետ շփվում է կամ փորձում է շփվել քաղաքացիների հետ, հա, face to face, այս սկզբունքով բաժանելով բուկլետները, բանի առումով զուտ մարտավարական եւ ավելի շուտ ռազմավարական առումով, կարծում եմ իշխանությունը դեռ չի գտել ինչ պետք է անի, որովհետեւ իշխանությունն ուզում էր սև սպիտակով անել, բայց քանի որ ընդդիմադիրները կամ այսպես ասած սևերը այդպես էլ չմտան, ավելին ոչ ոք չմտավ, ոչ մի քաղաքական ուժ փաստացի չմտավ այդ խաղի մեջ, այս ռազմավարությունը դարավ անիմաստ և առայժմ պարշ չէ դեռ, իսկ ինչ ռազմավարությամբ է, ինչ ռազմավարական մոտեցումներով է իշխանությունը գնում հարակվեի, ոչը առայժմ ընդհանրապես չի երևում, հա, որովհետև արդեն ասացի, որ քաղաքական ուժերը ընդհանրապես հրաժարվեցին, կարծեք թե ոչի դրոշակը վերցրեցին մասնագետները, զուտ իրավաբանները, բայց որ ասեմ, հա, ինչ որ ֆեյերվերք է կամ չգիտեմ ինչ է, հա, ոչի շտաբի կողմից, ես դա էլ չեմ տեսնում, կարծեք թե տենց որևէ ոչ ռազմավարություն, ոչ մարտավարություն առայժմ ոչի կողմից ես չեմ տեսնում։ Ձեզ ով կարող հաղթել այն, թե ոչ, թե բոյկոտը։ Չնշանակում, ասես ձեզ, ով կախտի, կախտի, ես չեմ կարող ասել։ Շարունակելու ենք ապրել, ժողովուրդ, հանրաքվեն ապոկալիպսիս չի, անկախ իր, հա, ելքից, ոնց որ այսօր ենք զարթնել, եկել աշխատանքի, ուզեմի ապրիլի 6-ին ենք զարթնելու, գնանք աշխատանքի, ինչ պետք է լինի, ոչ մի չի լինելու, այնքան ենք տեսել այնտենց բաներ, հարակվեներ, ընտրություններ, այդ մեր կյանքի բանն է եղել արդեն վերջի 30 տարվա մեջ, որևիցե բանը չի լինելու, այստեղ խնդիրը նրանում է, որ կարողանա արդյոք իշխանությունը այն 650,000-ը ապահովել, եթե չկարողանա, դա իշխանությունը ասելու է, որ սա դեմոկրատիայի հաղթանակ էր, այո, մենք ապրում ենք մի երկրում, որտեղ ոչ նկարում են, ոչ ստիպում են, ոչ առնում են ձայները, եթե հաղթի, ասելու է, որ հեղափոխությունը վերջնականապես հաղթեց, սա է լինելու, երկու պատասխանն էլ ես արդեն գիտեմ իշխանության, երկու դեպքում էլ, այնպես որ այդտեղ ես իմ ընչեր չի լինելու։ Ես ինձ որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացու ավելի շատ հետաքրքրում է ոչ թե հանրաքվեն, որովհետև հանրաքվեն ընդամենը 7 հոգուն հանելու, մեկ ուրիշ 7 հոգու նշանակելու խնդիր է, այլ այնուամենայնիվ ուր ենք գնում, ոնց ենք զարգանում մենք, հա, որովհետև ինձ անհանգստացնում է ավելի շատ տնտեսական վիճակը, որից որը, այսպես ասեմ, նաև ընկած է անվտանգության ընդհանուր համակարգի հիմքում Հայաստանի Հանրապետության, Հայաստանի քաղաքացիների։ Ես չեմ կարող ասել, դա հիմա լավ վիճակում է թե վատ, բայց որ ինձ շատ բաներ գոնե մտահոգում են այն առումով, որ ներդրումներ չկան, որ լուրջ պրոբլեմներ ա, որովհետև տեսեք, խնդիրը միայն ներդրումները չի, խնդիրը նաև նրանում է, որ բիզնեսը, ինքը փողը սիրում է ավելի շատ կայունություն, երբ չկա այդ կայունությունը, փողի շրջանառությունը պակասում է, ինքնին պակասում է, այսինքն մարդիկ, ստեղ խնդիրը միայն նա չի, որ հա դրսից չի եկել գումար, ներսի գումարը սառել է, չի պտտվում, մարդիկ չեն ծախսում շատ բանի վրա, ինչ-որ բան այդ սպասողական վիճակում են, ինչը երկար տևելու պարագայում
Նուսա, ես մասնագետ չեմ, բայց դա նախ գիտեմ, կարդացել եմ, երկրորդը դա մասնագետներն են ասում, հա, կարող է բերել լուրջ կոլապսի տնտեսական։ Սա է ինձ ավելի շատ անհանգստացնում, քան հանրաքվեից հետո ոնց ենք ապրելու, նորմալ ապրելու ենք հանրաքվեից հետո։ Բայց այդ իշխանություններից պետք է հարցնենք, ես էլ չեմ կարող հասկանալ, թե ինչու այս ենց, այն տերվրազի պատմությունով, որովհետև եթե խոսքը սահմանադրության մասին է, սահմանադրությունը, եթե Հրայր Թովմասյանը, որին ուզում են հեռացնեն, գրել է շատ վատ սահմանադրություն, եղբայր, ինչու՞ չեք սահմանադրությունը փոխում։ Ինձ կարող են ասել, այո, փոխում ենք, դրա համար ստեղծել ենք հանձնաժողով։ Էհա փոխում եք, ստեղծել եք հանձնաժողով, թող այդ հանձնաժողով այդ սահմանադրությունը, հա, փոփոխությունների փաթեթը ներկայացներ, այդ փաթեթի հանրաքվեի հետ միասին ես հարցնել դնեիք հանրաքվեի։ Հիմա ինչի պետք է այս պետության քաղաքացիները, այս ազգը տարին երկու անգամ հանրաքվե անի համապետական։ Այդ դա է ինձ ավելի շատ, հա, ոչ թե անհանգստը, չի անհանգստացնում, դա արդեն զվարճալի է դառնում, այդ ավելի շատ պետք է անհանգստացնի իշխանություններին, քան ինչ-որ որևէ մեկին։ Այսքան բողոքային առումով մեծամասամբ տեղյակ չեն, կարծում եք հենց սրավրայել շեշտը դրված, որ ենի անձենի քնդերկությունը։ Ժուր, դե, գիտեք, իսկ ոչը գիտի, ինչու է ոչը ասում, այս հասարակություն, այդ եմ ասում, սա դա հասարակության ընդհանուր կրթական մակարդակի պրոբլեմն է, որ հասարակության մակարդակը իջել է այդ աստիճանի, այստեղ մեղավոր ենք մենք բոլորս, եկեք ոչ մեկին չմեղադրենք, հա, ավելի շատ եկեք բոլորին մեղադրենք, այդ թվում նաև մեզ, մեդիայի աշխատակիցներից, որ մենք ինչ ենք տալի այս հասարակությանը, որ ինչ էլ կրթվեին։ Բացառությամբ են, հա, Կողբեքի անցքի մակարդակի լուրերից, դեղին բանից, չգիտեմ, էլ չեմ ասում մնացած մեր հեռուստատեսային վերջի 15 տարիների այդ անիմաստ սերիալներն ու այդ, չգիտեմ, այդ երաժշտությունները, այդ ամեն ինչը, մենք ինչ ենք տվել այս հասարակությունից, որ հիմա ինչ ենք պահանջում։ Ինչ ցանես, այն էլ հնձելու ես։ Մենք ցանել ենք վերջի 30 տարին այն, ինչը հիմա հնձում ենք։ Ժորդ, բովանդակային կողմը երբեք, նորից եմ կրկնում, բովանդակային կողմը երբեք չի ապահովել, ոչ մի ընտրության ժամանակ, ոչ մի հանրաքվեի։ Ես ձեզ բացառությամբ 91 թվականի անկախության հանրաքվեի, երբ ողջ հայ ազգը 95%-ներ, 96%-ներ, եթե չեմ շփոթվում, այո ասեց անկախության հանրաքվեի, ոչ թե սահմանադրական, բացառությամբ այդ դեպքի ես չեմ հիշում մի դեպք, երբ մեր հասարակությունը գիտի ինչի համար է, այո կամ ոչ ասում, գիտի ընդհանրապես ում է ընտրում, և այդ ում, որ ընտրում է, ենթադրենք դա, հա, պատգամավոր է, նու նախագան մի կողմ դնենք, նախագան այն ու ամենայելի մի քիչ ավելի բան է, բայց պատգամավորի գործառույթները չգիտի ես հասարակության մեջ, ինքը չգիտի պատգամավորը ինչ պետք է անի, ինչու համար է ինքը ընտրում այդ պատգամավորին, ինքը գիտի պատգամավորը պետք բերի իր ասֆալտը փռի, այտենց ենք սովորացրել ժողովուրդ։ Որ թվականին, այո, ես հիշում եմ բուկլետներ, որոնց մեջ մանրամասն նկարագրված էր, թե որ հոդվածն են փոխվում, ինչին են փոխվում, ես հիշում եմ, որ խմբերով գնում էին մարզեր, բացատրում էին մարկանիչն են փոխելու, ինչն է պետք փոխել, ինչը պետք չի փոխել։ Ինձանից լավ չեք հիշում, դա ես եմ կազմակերպել այդ մարզերի բանը, այո, ոչ, այսպես ասած, 2015 թվականի,
գիտեք ոնց է, այնտեղ հա ավելի շատ բացատրում էին, բայց ես այդ հանդիպումներին եղել եմ։ Ոչ մեկ չէր ուզում իրեն բացատրի այդ սահմանադրությունը, այդ նույն հարցերն էին տալի, հիմա ինչա լինելու, հիմա մինչև երբ է սոցիալական հարցեր են բարձացրել միշտ այդ տվում 15 թվականին ժողովուրդ։ Այլ խնդիր է, որ հասարակության միևնույնը դա է այդ ժամանակ էլ հիմա էլ հետաքրքրել, հիմա մի փոքր ուրիշ է, այո, Նիկոլ Փաշինյանն ասում է, մենք ասում ենք այո, կամ Նիկոլ Փաշինյանն ասում է, մենք ասում ենք ոչ, այդ արդեն կախված, հա, ով ոնց է տրամադրված այս իշխանությունների նկատմամբ, բայց խնդիրը նրանում է, որ այս հասարակությունը, այս բոլոր ժամանակների իշխանությունները, այդ թվում այսօրվա իշխանությունը, այլ չեմ ասում անցյալի մասին, ինքը երբեք էլ չի ուզել բացատրի հասարակությանը, իշխանությանը ձեռ չի տալի, որ հասարակությունը լինի կրթված։ Այն ժամանակ մեկ այլ առիթով, որովհետև եթե լիներ կրթված այդ 10,000-ը չէր վեկալի, հիմա մեկ ուրիշ առիթով, որովհետև եթե լինի կրթված, չի ասի, ինչ որ Նիկոլ Փաշինյանն ասում է, ճիշտ է։ Դա այդ տարբեր, այդ բոլոր ժամանակներում եղել է։ Պարզապես այստեղ պետք է հա իշխանությունների քաղաքական կամ կդրսևորի, գտնվի մի իշխանություն եւ ասի, որ ինձ չի հետաքրքրում, ինձ կասեն ես լավն եմ թե չէ, ինձանից փող կվեկալեն թե չեն վեկալի, ինձ պետք է կրթված հասարակություն, որովհետեւ միայն կրթված հասարակության պարագայում պետությունը կարող է լինել ուժեղ, թե տնտեսապես, թե անվտանգության առումով, թե դեմոգրաֆիական առումով, բոլոր առումներով։ Բարո քչերեն, ապելը ներկայացում եմ մասին, որ ոչ մարը բաժանում, իշխանությունը փոխում է իմ իշխանական ներկայացնելն օգտագործը։ Համարում եմ, որ հնարավոր է լինելու այս ընդդիմություններին անել ընդհանրապես։ Ուրեմն տեսեք, ես չեմ հավատում հիմա ոչ մի բանին, ոչ նրան, որ իշխանությունն է օգտագործում, ոչ նրան, որ ոչը ասում է, որ փողը բացատրում, այդ հերթական, այդ էլ քաղաքական դեղին, այսպես ասած, ինֆորմացիայի բաներից է, բամբասանքի մակարդակի, հա, որովհետև եթե փող է բաժանում ոչը, ամբողջ լծակները այսօր իշխանության ձեռն են, թող գնան բռնեն։ Եթե իշխանությունը ստիպի ամբողջ մեդիան, նու ամբողջ չէ, մեդիայի մեծ մասը հակա, նու իշխանական չէ, միանգամից կգնան կբռնասնեն, ում են ստիպում, ոնց են ստիպում։ Այսինքն այս առումով հակակշիռներ կան։ Եվ եթե նման բաներ լինի, շատ արագ դուրս կգա ջրի երես։ Օփոչան, իսկպես ընթացքում է հարազատշավի, ստանդարտական դատավարից կարող այս տեսակի պաշտպանող հակակարողությունից։ Ստանդարտական դատարանի դեմ այս պահին հակակարողություն չի գնում։ Փորձել որնա կապել վերջացրել են, ել ոնց կապեն։ Դրանից ավելի ինչ պետք է անեն էլ։ Ոչ մի տեխնոլոգիաներով, իրանք հանգիստ իրաց, իրանք արդեն ինչով որ կարային հակադարձեին, հակադարձեցին։ Պարզապես չօգտվեցին այդ օրենքից։ Ես կարծում եմ, դա էր ամենահզոր հարվածը եւ հակադարձումը ճամանադրական դատարանի, ինչի իրենք կարային անեին։ Ավելին նրանք ոչինչ չեն կարող անել, որովհետև օրենքով նրանց չի թույլատրվում, նրանք իրավունք չունեն որևիցե քաղաքական պրոցեսի մեջ մտնել։